Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Լուսինե Շահբազյան, մինչև Հայաստանում մեծ շարժում չսկսվի ոչ մի թիզականների դեմ, մինչև հասարակությունը չընդունի իր սխալը, ոչինչ չի ուղղվի։ Լուսինե Շահբազյանն իր Facebook-յան էջում գրել է. Բոշակրվարար, անմակարդակ, լեզվի տակ ոսկոր չունեցող լաչար կանայք կան, որոնք զզվանք են առաջացնում. Այ այդպիսի տպավորությունը թողնում ձեր ընտրած վարչապետը, և չգիտեմ հիմա Իրանից եմ այդքան զզվում, թե նրանցից, որոնք ես ճղճղան, անմակարդակ քաղաքական շոումենին ընտրել են. Բասա երկրի ղեկավարի պահվածքա, պատասխանելու ձևը։ Բա մի ժողովուրդ Լևոն Տեր Պետրոսյան ունենա ու գնա ես բազարի բոշա լաչար և ճղճղան պեկետին ընտրի։ Բամի ժողովուրդ Լևոն Տեր Պետրոսյան ունենա ու գնա ես բազարի բոշա լաչար և ճղճղան պեկետին ընտրի։ Աջապ սանդալը ձեր վարչապետի ուղեղնա, իրա կրթական, գիտական և քաղաքական մակարդակը։ Ձեզ բարի ախորժակ։ Գերեք ձեր եփած ճաշը։ Ափսոս են սերուցքը, որ ձեր պատճառով դժվումը, ափսոս են ներուժը, որ դրված էր, ափսոս են հաղթանակները, որոնք կային, ափսոս են տղաներին, որոնց մատաղ արեցիք ձեր աջապ սանդալ ոչ մի թիզական բութ ուղեղով։ Հա, կարող եմ ելք գտնի ձեր վարչապետը, Արզականցյանի հետ խորհրդակցումը, որ Իրանից խորհուրդ հարցնի։ Էսա, մեկ էլ տեսար կադաստրի թուղթ ունենանք։ Միջազգային հանրությունը մեզանից երեսա թեքել ոչ մի թիզականության պատճառով։ Եթե մենք այսքանից հետո չենք դատապարտում ոչ մի թիզականներին, այլ շարունակում ենք ընտրել, ուրեմն մեզանից էլ է երես թեքում։ Որովհետև մեզ նայումը ոչ մի թիզականության հովանավոր, մեզ նայումը փոխզիջումները մերժող, պատերազմ ուզող հասարակություն։ Մինչև Հայաստանում մեծ շարժում չսկսվի բոլոր ոչ մի թիզականների դեմ, մինչև հասարակությունը չպաչի ու պատասխանատվության չենթարկի ոչ մի թիզական անասուններին, մինչև հասարակությունը չընդունի իր սխալը, ոչինչ չի ուղղվի։ Մինչև Հայաստանում մեծ շարժում չսկսվի բոլոր ոչ մի թիզականների դեմ, մինչև հասարակությունը չպաչի ու պատասխանատվության չենթարկի ոչ մի թիզական անասուններին, մինչև հասարակությունը չընդունի իր սխալը, ոչինչ չի ուղղվի։ Մեզ հետ կվարվեն մեր ձևով։ Մենք էինք գրավել և չէինք տալիս։ Հիմա էլ իրանք են գրավելու և երկար պահելու են մինչև վերջին հայը։ Իսկ ես թյուրիմացությունը իրա անդուր ձայնով միայն ճղճղալու ա, այնինչ անում ա միշտ։ Խիզախություն ունեցեք ընդունելու ձեր սխալն ու նոր միայն կարող եք ելքը գտնել։ Խիզախություն ունեցեք ընդունելու ձեր սխալն ու նոր միայն կարող եք ելքը գտնել։ Տեսանյութը պատրաստված է արհեստական բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։